ծանը վերևից ստում ենք մեջը, հա ու նրանով սխնում։ Ու նա իջացում ենք, սեղմում ենք, մաղթը ծանը շշում ենք, այդ։ Իսկ ինչի վրա էր դրված շշերը։ Ախտահան ինչի վրա։ Մի հատ պետք է ինչ կան ուզում նոր լինի շշը, մի հատ պետք է ախտահան ենք ապրելու։ Մենք փորձի ախտահան է, շշերը ենք դնում, որ ծանը խոնավանա, խոնավանա, հակար չչորանա, որովհետև գինում մի հատ մեծ ծինա, մեծ որ կպնում է օդը, գինում կչանում է։ Դրա համար որ բացած խնում աշտում է երկոտ, եթե դա արը գինյա, եթե մնում է ձեր համար այս ծառը, խոտը, ծաղիկը կարող է ամենասովորական աչքով է նայում, հա մենք դրան տանջանքի աչքով ենք նայում, որտեղ ամեն մի խոտ քանել, քանել, ընդեղ քանել, մի փոքր խոտ ասած տարածքում, հա մեր համար դա լուրջ ջանքեր են, եթե մենք սեմ ենք քանում, խոտ ենք քանում, ջրում ենք, ջուրքն ենք քանում, ջրով ենք Տիկին Շողիկը, ով իր դրախտային պարտեզից բոլոր դպրոցներին ծաղիկները սիրով ու մեծ նվիրումով տալիս։ Բաղն ենք լինելու։ Հա ցուցասրահ բաժակի է ցուցահանդեսի հատված, այնտեղ արդեն բոլոր աշխատանքները ցուցադրվում են, որոնք կարող են երեք նկարում են երեք հատում։ Բայց քիչ բաներ են ցուցադրում, այս վերջից մեր ցուցահանդեսն ենք այդ ընթացքում մեծ ծավալով